արև, գույներ, բարձր տրամադրություն եւ տրամադրող երաժշտություն։ Մաչանենց արվեստի միջազգային սիմպոզիումի 4-րդ օրը բուրըն աշխատանքային է։ Մասնակիցներն արդեն ավարտուն աշխատանքներ ունեն։ Խաղաղություն խորագիրն արվեստագետներին էլ ավելի է ոգևորել։ Փոխգործակցություն, օգնություն եւ կարեւոր խորհուրդներ միմյանց, ասում են, որքան էլ հանճարեղ լինես արվեստում, մասնագետ ընկերների խորհուրդները միշտ ինպաստ գործի են։ Իրականում ես կոլաժային աշխատանքներ շատ չեի անում, երբ որ նկարիչներով միասին աշխատում ենք, մեկս մյուսից մի բան ենք սովորում, մեկս մյուսի աշխատանքի վրա ինչ որ մի փոքրիկ մի բան անում ենք եւ սա եղավ այն պահը, երբ որ ալիքից ազդված բոլորը սկսեցին կոլաժային աշխատանքներ անել եւ դարձավ ճակատագրական, արդեն 3-րդ տարին է իմ աշխատանքների մեջ լինում են փոքրիկ էլեմենտներ, որոնք անում եմ կոլաժով։ Կոլաժի մեջ օգտագործում եմ տարբեր նյութեր, այստեղ կոնկրետ այս պահին օգտագործել եմ ինչ որ հետաքրքիր կտոր, ցանցային կտոր, որը պետք է խորության պատրանք ստեղծի եւ իր վրա արդեն գույներով կաշխատեմ հետագայում։ Սիմպոզիումի հավատարիմ մասնակից Օլեգ Լիտենյան օգնում է Բելարուսիայի դեսպանատան ներկայացուցչին։ Միասին որոշել եւ որպես խաղաղության խորհրդանիշ Մինսկի դարպասներն են պատկերում։ Это мой не первый симпозиум, я уже Սա իմ առաջին սիմպոզիումը չէ, արդեն 3-րդ անգամ եմ մասնակցում։ Ամեն անգամ մեծ հաճույքով եմ գալիս։ Այս տարի դեռ ավարտուն աշխատանք չունեմ։ Փորձում եմ օգնել հայրենակցիս գեղեցիկ նկար ստանալ։ Նա նկարիչ չէ, Հայաստանում Բելարուսիայի դեսպանատան ներկայացուցիչն է։ Հավատարիմ մասնակիցներից է նաև Յան Վասմուսը, մասնագիտությամբ լուսանկարիչ է, բայց սիմպոզիումին որպես գեղանկարիչ է ներկայանում։ Խաղաղությունը կոլաժային աշխատանքի տեսքով է պատկերել։ I'm already in Armenia. Արդեն 16 տարի է Հայաստանի հետ մշտական կապի մեջ եմ։ Տարվա մեջ գոնե 2-3 անգամ գալիս եմ։ Այս տարվա խորագիրը խաղաղությունն է եւ ես որոշեցի որպես խորհրդանիշ օգտագործել աղավնու պատկերով դրոշմա պիտակներ, որոնք այսպիսի տեսք ստացան։ Խաղաղությունը յուրաքանչյուր արվեստագետ յուրովի է ընկալում, կտավներում անհնար է չնկատել Ադել Սալեմի աշխատանքը։ Կարմիր գույնը երկրագնդում խաղաղության անհրաժեշտությունն ավելի պատկերավոր է արտահայտում։ Այստեղ կարմիրը որպես գույն է օգտագործված։ Խնդրում եմ չշփոթեք արյան գույնի հետ։ Իմ նկարում երկրագունդն է, որի վրա մարդիկ փորձում են խաղաղություն գտնել, իսկ սպիտակն այստեղ հենց այդ փնտրած խաղաղությունն է։ Մարիա Մանուկյանը սիմպոզիումի խորագիրը հրեշտակի տեսքով է պատկերում եւ զարմանալի զուգատիպությամբ սիմպոզիումի կամավորների մեջ գտել է իր պատկերացրած հրեշտակի դեմքը։ Շատ պատահական տեսա այս աղջկան, որը նման էր հենց իմ պատկերված հրեշտակին, ու իր այդ շփվելով հասկացա, որ ինքը ներքուստ էլ արտաքինից էլ լրիվ նույն կերպարն է։ Հետաքրքիր է, շատ հաճելի էր։ Ընդհանրապես արվեստագետների շփումը շատ հաճելի էր։ Ինձ համար մեծ պատիվ է, որ որոշեցին ինձ նկարեն։ Մաչանենց արվեստի միջազգային սիմպոզիումը միայն գեղանկարի ժանրում սահմանափակելն անհնար է։ Հենց մուտքի մոտ քանդակագործական գործիքների ձայնը մոտ է կանչում։ Ռուբեն Նալբանդյանը իր դպրոցի սաներից ամենաշնորհալիներից մեկի հետ է ներկայանում։ Ասում է, աղջիկ քանդակագործի այն էլ այսքան շնորհալի, ամեն օր չէ քանդիպի։ Ես ունեմ Խաշկարերի վարպետաց դպրոցը, իհարկե Խաշկարերի վարպետաց դպրոցը կոչվում, բայց իր մեջ ներառում է նկարչություն, քանդակագործության բոլոր ժանրերը, գորգագործություն, պարարվեստ, կավագործություն։ Հիմա Մարինան մեր այս պահին մեր աշխատով աշնակը 14 տարեկան է, նոր է մտել 14-ի մեջ, արդեն 1 տարի 3 ամիս աշխատում է, սովորում է մոտ, եւ իհարկե անկես ասեմ, ինքը արդեն բարձր աշխատող է համարվում։ Շատ ունակ, շատ հետաքրքիր, իր կազմվածքով, իր բնավորության գծերով, ընդհուպ մինչև մայրը, հայրը իրեն նեղել էին, ասել էին, չպիտի գնաս, երկու լաց էր եղել։ Հետո եկան, խոսեցին, շատ սիրահարված իր գործին, իր աշխատանքին, շատ է սիրում, կարող եմ ասել, մի քանի աշխատանք արդեն իր անհատական աշխատանքները ցուցադրվել է եւ վաճառվել է։ Աշխատանքային հագեցած օրվա երեկոն հաճելի դարձնելու տարբերակները Մաչանենց տանը շատ են։ Ոչ թե հարմարվել հանգամանքներին, այլ դրանք հարմարեցնել քեզ։ Այսպես պատահում է, երբ օրակարգին ենթարկվողներն արվեստագետներն են։ Ըստ ծրագրի սիմպոզիումի 4-րդ օրվա երեկոն խարույկի եւ գիթարի ուղեկցությամբ էր, միայն թե շոգ երեկոյին խարույկին փոխարինեց ջուրը։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։